Անվանիր 5 ֆիլմ, որոնք ըստ քեզ խիստ գերագնահատված են։ Լավ առաջադրանք է, չէ՞։ Լավ առաջադրանք է, ասի ճիշտ սխալ պատասխան չունի։ Չունի, հա, բայց Լավ, հեսա լիքը hate կբռնեմ, կբռնես, հա, ինչի մասին է խոսքը։ Դավայ։ Դե իմ համար ակնհայտ տարբերակը Անորան։ Ես տենց էլ գիտեի, որ միանգամից բոլոր մասերով overrated է իմ կարծիքով, դերասանական եւ այլն, մի խոսքով կարակ եթե լսեք մեր պատկաստները, այնտեղ ավելի մանրամասն անդրադառնում։ Ուրեմն Անորա։ Անորա։ Ինչ հետաքրքիր է։ Հա, եթե հենց overrated, այսինքն իմ կարծիքով hype-ը իր շուրջը ավելի շատ է, քան այդ ֆիլմն է, հիմա կզարմանաս, նախորդը կարող է բան անի։ Կտխրեմ երևի։ Էսի ի դեպ սենց լրիվ սպոնտան ա, вообще չեմ պատրաստվել։ Սպասում եմ, որ տխրելու եմ։ Ավատար 2 կասեմ։ Ավատար 2։ Ինձ թվում է իր շուրջ hype-ը շատ ավելի մեծ է, քան բուն ֆիլմը իրանց շովը։ Ինքը վիզուալ սիրուն եւ այլն համաձայն եմ, բայց Բայց արդյոք hype-ը շատ մեծ էր, դե շատ մեծ էր։ Դե ումից հարցնում ես, վայ, Ավատար 2, Հա, ինձ էլ որ հարցնես, հա, քեզ էլ որ հարցնեմ, տենց կասես, բայց իմ կարծիքով այդ Անորայի կրած տարին չի, թե էդի Չէ, մի տարի առաջ։ Հա, օքեյ։ Հետո։ Հետո։ Ոյ, դա Ռասուշ ասացի Օպենհեյմեր, արի hate-ը մինչև վերջ տանենք։ Էդի լրիվ իմ գծով Օպենհեյմեր, էլի իրական ֆիլմը շատ է դուրս եկել, բայց գուցե իրան սենց այն level-ի տարան, որին որ չպետք է գնար ինքը, էլի սենց ինչ-որ պատմական masterpiece է, որը իմ կարծիքով 10 տարի հետո նույնիսկ մոռացվելու։ Նոլանի հին կինոները շատ այլ շատ կհիշեն, даже Началն, քան թե Օպենհեյմերը իմ կարծիքով։ Դե Начալն երևի թե հենց տենց էլ ինքը ավելի ուժեղ։ Ну, в общем, Օպենհեյմեր շատ իմ սրտից, այո։ Օպենհեյմեր ու дальше շատ եմ դժվարանում արդեն։ Ես ունեմ մի երկու հատ, ինձ թվում է, որ ես կասեի։ Արի, ասի երեք հատ ես ասի, երկու հատ էլ դու ասա։ Երկու հատ ես ասեմ, երկու հատ մեկը կասեմ, որ դու կտխրես շատ։ Звёздные войны։ Green Book-ն է մեկ իմ կարծիքով, որը Հա, ես կտխրեմ։ Հա, դու կտխրես։ Իմ կարծիքով շատ սովորական միջին ֆիլմ է, բայց հաղթեց այնպիսի ֆիլմերի Օսկարում, որ դա հա, տենց չգիտեմ էլի ինչի, հա, Մախերշալա Ալի Օսկար ընդհանրապես չեմ բան անում։ Everything Everywhere All at Once։ Ինձ թվում է, էսի դու էլ կարայիր ասել։ Ես ֆանտաստիկայի, ֆենտեզի սիրահար, 20 րոպե նայեցի ու չկարողացա։ Այդ ֆիլմը, ну, օքեյ, ինքը շատ ինչ որ սենց բան մտքերի, այնց բաների մասին է, որ երեխաներին լավ նայեք եւ այլն, էս այն մի թշնամա, բայց в общем։ Իսկ դուք գրեք ձեր տարբերակները overrated ֆիլմերի։ Կարծում եմ շատ այդպիսի ֆիլմեր կլինեն։